Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն Միացյալ Նահանգների Արիզոնա Նահանգի ներկայացուցիչների պալատը ճանաչել է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը։ Սա իհարկե ազդեցիկ կերպ կարող է անդրադարձ կատարել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման գործընթացին և հետևաբար նաև կարող է փոխանցվել Միացյալ Նահանգների այլ նահանգներին, և այլ նահանգներ կարող են ընդունել Լեռնային Ղարաբաղի ստեղծված իրավիճակում այս տեսակ լուծումը, որը իր մեջ ներառում է այո ինքնորոշման ճանաչումը և Լեռնային Ղարաբաղի հայությունը իրավունք ունի ինքը որոշել, թե ինքը ինչ է ուզում, ինքը ունենալ իր սեփական երկիրը կառավարելու հնարավորությունները։ Եվ Միացյալ Նահանգները առաջին երկիրն է դառնում, որը սկսում է այս շատ կարևոր գործընթացը։ Հայաստանի Հանրապետությանը տարբեր երկրներ ստիպեցին, որպեսզի Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որի մեջ ներառվում է նաև Լեռնային Ղարաբաղը, բայց սա չի նշանակում, որ Հայաստանը և հայ ժողովուրդը ցանկանում են, որ Լեռնային Ղարաբաղը հանձնվի Ադրբեջանին, և Լեռնային Ղարաբաղի 120 000 հայ բնակիչներ դառնան փախստականներ, մեկնեն այլ երկրներ կամ տեղափոխվեն Հայաստան, սա բնականաբար կլինի ամբողջ Ղարաբաղի ժողովրդի դեմ ցեղասպան գործողություն, որը կիրականացնեն այն պետությունները, որոնք կողմ կլինեն, որ Ադրբեջանը ստանա Լեռնային Ղարաբաղը։ Բնականաբար ոչ մի հայ չի մնալու, և այդ մարդիկ իրենց տարիներով ստեղծած տները, որտեղ որ ապրել են ժամանակին իրենց պապերը, թողնելու են ու հեռանան ստիպված։ Եվ ամենաազդեցիկ պետությունները պետք է սկսեն այս գործընթացը, իհարկե Լեռնային Ղարաբաղը և Հայաստանը փոքր պետություն է, փոքր խնդիր է իրենց ամենամեծ խնդիրների հետ համեմատած, օրինակ ռուս-ուկրաինական պատերազմի, բայց եթե խոսքը վերաբերվում է 120 000 մարդկային կյանքերի, բնականաբար սա ևս պետք է գլոբալ խնդիր ներկայացվի ամբողջ աշխարհի համար։ Միացյալ Նահանգները և Ֆրանսիան հանդիսանում են Միսկի խմբի համանախագահող երկրներ Ռուսաստանի հետ միասին, քանի որ Ռուսաստանի հետ հարաբերությունները պատերազմի հայտնի պատճառներով լարվեցին, և այդ Միսկի խումբ ձևաչափ այլևս սկսեց չգործել, և Հայաստանը Ադրբեջանի հետ բանակցությունները վարում է Եվրոպայում և Ռուսաստանում, նաև Միացյալ Նահանգներում առանձին կերպով, բայց սա բնականաբար չի նպաստելու, որ գործընթացը էական փոփոխություններ ապրի, որովհետև պետք է համանախագահների շրջանակներում կատարվեր այս բոլոր գործընթացների փորձաքննություն, և հասկանային հետևյալը, թե ինչ կարող է ստանալ դրանից Հայաստանը, Ադրբեջանը, և ինչպես ճիշտ կերպով գնալ խաղաղության, որը կարող է երկարաժամկետ լինել, և ինչու չէ նույնիսկ ցմա խաղաղության։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղություն ըստ էության չի լինելու, քանի դեռ Ադրբեջանում ղեկավարում է Ալիևը, և հետևյալ գաղափարախոսությունն է առաջ տանում, որ հայերին պետք է տեղահանել ու սպանել, ինչպես որ անում էր նաև Թուրքիան 1915 թվականին, դրանից առաջ և դրանից հետո, մինչև որ տեղի ունեցավ ցեղասպանությունը և այն ավարտվեց։ Բրիտանացի գիտնականները հերթական անգամ ուսումնասիրելով Վանգայի հսկայական պահոցը, որտեղ որ նա գրառումներ է կատարել իր բացահայտումների վերաբերյալ, թե ինչ տարվա ընթացքում ինչ փոփոխություններ կլինեն աշխարհի վրա, և որ պետությունները և որ ազգությունները կտուժեն կամ կշահեն այդ փոփոխություններից ամբողջությամբ մինչև 2050 թվականը, Վանգան ունի այդ բոլոր գրառումները, և գիտնականները հետազոտություններ իրականացնելիս պարզել են մի սարսափելի տող, որտեղ որ Վանգան խոսում է այժմյան այսօրվա իրավիճակի վերաբերյալ, անդրադառնալով Ռուսաստանին, Միացյալ Նահանգներին, Թուրքիային և Ադրբեջանին, ու բնականաբար, եթե Թուրքիա ու Ադրբեջան, իհարկե նաև Հայաստանին։
Ըստ Վանգայի այդ տողերի 2023 թվականի դեկտեմբերին վերջանալու է Ռուսաստանի Դաշնության պատերազմը և այդ պատերազմում հաղթող է դուրս գալու Միացյալ Նահանգներին սատարող կողմը, այսինքն բնականաբար Ուկրաինան է հաղթող դուրս գալու ըստ Վանգայի գուշակության։ Վանգան նշել է տվյալը, որ Թուրքիայում կլինեն այնպիսի իրադարձություններ, որ երբևէ այդպիսի իրադարձություններ չեն եղել։ Վանգան նշել է, որ Թուրքիայում այդ իրադարձությունները կապված կլինեն նախագահական ընտրությունների հետ և ժողովրդի մեծամասնությունը, որոնք կկարծեն, թե իրենց ղեկավարությունները խաբում են և իրենց քվեաթերթիկները կեղծվել են, դուրս կգան, փողոցներ կփակվեն և կսկսվի լայնածավալ անհնազանդության գործողություններ։ Ադրբեջանի մասով տողերը շատ-շատ են Վանգայի մոտ, որովհետև ադրբեջանցիները գնացել են Վանգայի մոտ և ստացել են այն, ինչ որ իրենց պետք էր, այսինքն տեղեկատվություն իրենց ապագայի վերաբերյալ։ Իսկ ինչ տեղեկատվություն է տվել Վանգան, իհարկե բոլորին է դա հայտնի, նա ասել է, որ դուք այդ հողի վրա հանգիստ չեք ապրելու, այդ հողի իրական տերերը վերադառնալու են իրենց տաներ և դուք ուղղակի այդտեղ այրուն եք թափելու։ Չնայած նրան, որ ցավոք սրտի ընթանում է հակառակ պրոցեսը, փոխանակ մեր հողերին տիրանանք, մի բան էլ գնում ենք զիջումների, ցավոք սրտի այդպես է, և որտեղ է թաքնված այս խոսքերի գաղափարախոսությունը և ռեալիստիկան, եթե չկա նման իրադարձություն այսօրվա մեր իրականության մեջ։ Եվ պարզվում է, որ կա տվյալ տողերը, որը բացահայտել են գիտնականները, ասված է եղել հետևյալը, որ Ադրբեջանը կանգնելու է մեծ աղետի առջև, այդ աղետը չի լինելու ջրեղեղ, այդ աղետը չի լինելու կրակներ երկնքից, ինչպես որ ասվում է տարբեր աղետների մասին խոսելիս, այդ պատիժը լինելու է էլ ավելի սարսափելի, քան այս աշխարի վրա կարելի է պատկերացնել, թե ինչ պատժի մասին է խոսքը գնում և ինչ տեսիլք է տեսել Վանգան, նա չի գրել, ուղղակի ասել է, որ Ադրբեջանի ժողովրդին խորհուրդ են տալիս այդքան էլ չքայլել այն ճանապարով, ինչ ճանապարով քայլում է այդ երկրի ղեկավարությունը։ Իհարկե Վանգան այս ամենը, որ ասել է այդ ժամանակ, Ալիևը չի եղել ղեկավար, այդ ժամանակ ոչ ոք չի։